Խնձորեսկ. Զանգեզուրի ժայռերում թաքնված Գողտրիկ անկյուն, որի պատմությունը եւ բնությունը արտացոլվել են մի շարք հայ գրողների ու նկարիչների գործերում։ Հին Խնձորեսկը պետք է պահել եւ պաշտպանել որպես հնությունների խոշորագույն թանգարան, այդպիսի հրաշք տեղ աշխարհում քիչ կա, ասել է Մարտիրոս Սարյանը։ Հենց Խնձորեսկում է գտնվում ազգային հերոս Դավիթ Բեկի զինակից Մխիթար Սպարապետի գերեզմանը, եւ հաշվի առնելով այդ հանգամանքը, Հայաստանում առաջին անգամ նշվող Սպարապետի օրը մեկնարկեց Խնձորեսկում։ Կախովի կամրջի երկարությամբ շարված կատարողները դհոլով եւ զուռնայով ազդարարեցին միջոցառման մեկնարկը։ Կախովի կամուրջը կառուցվել է 2012 թվականին։ Այն միմյանց է կապում հին Խնձորեսկի երկու ափերը՝ հին և նոր Խնձորեսկները, որտեղից երևում են Խնձորեսկի 4 եկեղեցիները և 9 Մանուկի աղբյուրը։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր նման միջոցառումը կազմակերպում մեր Սյունիքի մարզում, հանձինս Գորիս համայնքում, բոլորս էլ ուրախությամբ եկել ենք մասնակցենք։ Մեծ խանդավառություն կար այս միջոցառմանը ներկա գտնվելու, որովհետև խոսում էր մեծ Սպարապետի մասին։ Միջոցառումը դուր է գալիս ինձ այն պատճառով, որ ոգեկոչ չունեմ իր հայ երիտասարդությանը, սա շատ հիանալի կազմակերպած միջոցառում է, շատ հաճելի է, որ հենց այստեղ Սյունիք աշխարհում Խնձորեսկում կազմակերպվեց։ Սպարապետի օրվա կապակցությամբ Արմենակ Խանփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի ուսանողների մասնակցությամբ և ուղեկցությամբ տեղի ունեցավ երթ դեպի Մխիթար Սպարապետի գերեզմանը, որտեղ նրանք զինվորական խոստում տվեցին և ծաղկեպսակ դրեցին, պատվո պահակ կանգնելով ի նշան հարգանքի, ապա տրվեց զինվորական համազարգ։ Այսօր այստեղ Սպարապետի շիրիմի մոտ, ինչպես նաև մեր հերոսական ժողովրդի բոլոր զորավարների հիշատակի առջև վերեստին հավաստում ենք։ Հավատարիմ տված զինվորական երթմանը մեզանից յուրաքանչյուրն իր հայրենիքի զինվորն է ու երկրի սահմանների պահապանը։ Մենք խոնարհվում ենք հայոց պետականության համար նահատակված բոլոր հերոսների հիշատակի առջև և հավաստում, որ նրանց սխրանքը չի մոռացվել, որ նրանց մարտական անկոտրում ոգին այսօր էլ մեզ հետ է։ Մենք հավաստում ենք, որ շարունակելու ենք իրականացնել հայոց փառապանց զորահրամանատարների ու մարտիկների ամենակարևոր պատգամը՝ հայրենիքի պաշտպանը լինելու սրբազան առաքելությունը։ Փառք հայոց բանակին, փառք հայ ժողովրդին, կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Արցախյան ազատամարտում եւ հայրենական մեծ պատերազմում զոհված հերոսների հիշատակին կանգնեցված խաչքարերի մոտ տեղի ունեցավ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի փողային նվագախմբի ելույթը։ Զինվորական բարձրաստիճան ղեկավարության կողմից ծաղկեպսակներ դրվեցին իրենց անունները հավերժացրած հերոս հայրենիքի հուշակարերին։ Այսպիսի միջոցառումներն են երիտասարդների մոտ դաստիարակում հայրենասիրությունը, սերը դեպի ինձ, հայրենիքը, ազգը, իրենց պատմությանն են ծանոթանում, որ շատերը այսքան լավ ծանոթ չեն, շատ կարևոր միջոցառում է։ Կարևոր է, որ ժողովուրդը փոքր երեխաներից սկսած մինչև մեծահասակները կիմանան, թե ով է Մխիթար Սպարապետը եղել, թե ինչ է նշանակում Սպարապետ, տեղեկացված կլինեն։ Հոկտեմբերի 7-ին տոնական տրամադրություն էր տիրում Խնձորեսկում։ Տարբեր հարթակներում միաժամանակ տեղի էին ունենում բազմաբնույթ միջոցառումներ։ Հանդես եկան Կարին և Ծովակ ավանդական երգի պարի խմբերը Գագիկ Գինոսյանի ղեկավարությամբ։ Ցանկացողների համար կազմակերպվեց նաև հայկական ռազմական պարերի, Քոչարիի, Յարխուշտայի, Վերվերեի ուսուցանում։ Ելույթ ունեցավ նաև Արսեն Գրիգորյանի ղեկավարած «Սասնա Ծռեր» ազգագրական երգի համույթը, ներգրավելով ներկաներին և ելույթը վերածելով իսկական ժողովրդական տոնախմբության։ Իսկ ժամանակակից երաժշտության սիրահարներին իրենց ելույթով ներկայացան Աբսոլյուտ Բենդը և Քրիստինե Մանգասարյանը։
Փոքրիկ հանդիսատեսներին զվարճալի պահեր պարգևեցին գյուղապետարանին հարող հատվածում կազմակերպված հատուկ թատերական ներկայացման դերասանները ու ժամանցային ծրագրի մասնակիցները։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցան փեյնտբոլի և նետաձգության մրցաշարեր, ինչպես նաև ներկայացվեց հայկական ազգային կոխի ցուցադրական ելույթ։ Ամբողջ օրվա ընթացքում ներկաները հնարավորություն ստացան հատուկ տաղավարներից գնելու գյուղացիների պատրաստած էկոլոգիապես մաքուր ավանդական ուտելիքներ, թխվածքներ ու խմիչքներ։ Իսկ հայ խոհարարական ավանդույթների գիտակ Սեթրակ Մամուլյանի ղեկավարությամբ ներկայացվեցին մարզին բնորոշ կերակրատեսակներ։ Ինչպես նշում է Սեթրակ Մամուլյանը, Սյունյաց խոհանոցը շատ հարուստ է և բազմազան։ Այս տարածաշրջանում կերակրատեսակների մեջ հատկապես շատ են օգտագործվում վայրի բույսեր։ Ներկաները հնարավորություն ստացան համտեսելու Սեթրակ Մամուլյանի պատրաստած կերակրատեսակներից կորկոտ, ղափամա, քալակյոշ և այլ ուտեսներ։ Սպարապետի օրվա գեղեցիկ արարողություններից մեկն էլ թմբկահար աղջիկների քայլերն էր սպարապետների ծառուղով, որտեղ տեղադրված էին պաստառներ սպարապետների անուններով։ Սպարապետի օրվան նվիրված միջոցառումներին մասնակցել է նաև Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Միջոցառումների շրջանակներում այցելել է Մխիթար սպարապետի գերեզմանին, ծաղիկներ դրել և հարգանքի տուրք մատուցել սպարապետի հիշատակին, իսկ երեկոյան ներկա է գտնվել օրվա խորհրդի ներքո կազմակերպված գալահամերգին Շուշան Պետրոսյանի, Բարի պետական անսամբլի, Գագի Գինոսյանի «Կարին» համույթի, Արսեն Գրիգորյանի և «Սասնա Ծռեր» ազգագրական երգի համույթի, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի փողային նվագախմբի, ինչպես նաև Վահագն Դեհոլարների անսամբլի մասնակցությամբ։ Հայ ժողովուրդը անցել է հաղթանակների, վերելքների և դժվարությունների ճանապարներով, որոնք ժամանակ առ ժամանակ խաչվել են ծայրահեղ ծանր իրադարձությունների հետ։
Սակայն ժողովրդի հերոսները միշտ եղել են մտքի և գործի հաղթողներ ու պաշտպանել են հայերի երկիրը իրենց ձեռքերում կենտրոնացնելով ինքնուրույնության համար մղվող մարտերը։ Հայոց արքունիքում միջնադարում եղել են սպարապետներ, ովքեր գլխավորել են զորքերն ու ժողովրդական համախմբումը։ Նրանք գլխավորել են զինված ուժերը, գծագրել ռազմավարական ուղիները, գնահատել քաղաքական իրավիճակը և կայացրել ազգապահպան որոշումներ։ Թագավորական տոհմի սպարապետները ժառանգաբար հանձն են առել երկրի ռազմական ուժերի կառավարումը։ Ժողովուրդը հնազանդվել է նրանց հայրենասեր կամքին հավատացել բասկի ուժին։ Պատմությունը ճանաչում է բազում սպարապետների, ովքեր հիշվում են իբրև ազգի պանծալի հերոսներ։ Արշակունյաց տոհմից, Փահլավունիների, Ռուբինյանների, Մամիկոնյանների, Բագրատունիների, Ռշտունիների։ 18-րդ դարում իր անսասան կամքով և ռազմիկի հզորությամբ փայլում է նաև Մխիթար սպարապետը, հետևորդը Սյունեցի իշխանների, ով իր զինակիցներին ոգևորում էր հետևյալ խոսքերով. «Արիացեք, մի երկնչեք, հետևեք մեզ. Եթե հասել է մեր վախճանը, քաջաբար մեռնենք, որովհետև մեզ համար ավելի լավ է արիության պարիսպներից դուրս մեռնել, քան այստեղ մեր աչքի առաջ տեսնել մեր ընտանիքների ու բարեկամների մահը»։ Դարերի վեր մեր սպարապետները պահել են ազատ ու անկախ Հայաստան ունենալու չմարող հույսը։
զարդիր որդյակ ուշ բերվեր կաց պատերազ մի փող նչեց, զարդիր գոչեց զայն հայրենյաց կենաց մահում ժամ հնչեց, զարդիր գոչեց զայն հայրենյաց կենաց մահում ժամ հնչեց. Պատրաստել եմ քոզ ընկերը, ահա գլխիտ վերև կան, ինչպես երբ եմ քո գրքերը, երբ կերտայիր վարժարան, ինչպես երբ եմ քո գրքերը, երբ կերտայիր վարժարան, ելիր կապեմ սուրը մեջքիտ, ասպար կապեմ քո ուսետ, և սուրբ դրոշակ հայրենիք էտ թող ծածանի աջ թևետ, և սուրբ դրոշակ հայրենիք էտ թող ծածանի աջ թևետ, փոխան գրքի տահասուս էր, փոխան թղթի կրվի դաշտ, գնա կյանք տուր ազգիտ համար, թող մայր երկիրտ ապրի հար, գնա կյանք տուր ազգիտ համար, թող մայր երկիրտ ապրի հար, գնա կյանք տուր ազգիտ համար, թող մայր երկիրտ ապրի հար։
Հայոց ավանդույթը դարերի վեր ընտանիքում մեծարել է Արու Զավակի Լույս աշխարհ գալը եւ ձոնել նրան ուժ ու կամք սնող խոսքեր։ Մարտնչող ժողովրդի համար Արու Զավակը երաշխիք է ապահովության եւ պաշտպանվածության, ամուր տան ու անսասան երկրի։ Զինվորը իծնե ամեն մի հայ զավակ, ով գիտի իր արմատի պատմությունն ու ճակատագիրը երկրի։ Զինվորը, քանի որ ամուր կանգնած է իր պապերի հողում, պաշտպանն է սահմանի, արվեստի ու մայրենի լեզվի, իր մոր ու հայրենիքի։ Թող օրհնվի հայոց մոր ոգին, որ դարեր ի վեր ծնում է այրուծասիրտ որդիք։ Ունեցածը սիրո ծաղիկ է, անուշ տաղիկ է, ծոցիկիտ մեջ, ծոցիկը թվարդ է, որան շաղիկ է, հրաշկ տաղիկ ես աշխարի մեջ, ես այգ է պանը, Zahrike, bahem bahpane, kartezis mech, yes kajervane, sertis khaginke, shakh kadam khotsa.
Ռազմադարյան Հայաստանն իր կայացման պատմության ընթացքում անցել է բարդ ու հակասական ճանապարհներով, որոնք ամեն անգամ մի քայլով ուշացրել են նրա անկախությունը։ Հայոց բարձրավանդակը տեղակայված լինելով գերտերությունների շահերի բախման խաչմերուկում հանիրավիտ ուժել է նրանց պատերազմներից։ Սակայն 1918 թվականին եկավ այն ժամանակը, երբ ժողովուրդը համախմբվելով Սպարապետ Գարեգին Նժդեհի Մեծ Հայի վեհ գաղափարների շուրջ հասավ հարյուրամյակներ փափագած ու փայփայած անկախությանը։ Ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, որի զավակներից շատերը, իբրև հզոր զորավարներ, փայլեցին երկրորդ աշխարհամարտում. Հովհաննես Բաղրամյան, Համազազ Բաբաջանյան, Արմենակ Ղամփերյանց, Հովհաննես Իսակով, Նելսոն Ստեփանյան և այլոք. 1991 թվական, սեպտեմբերի 21, Հայաստանը թևակոխում է պատմական մի նոր շրջան։ Հայաստանի երրորդ հանրապետությունը սկսում է Հայաստանի նորագույն պատմությունը։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ Հայաստանը կառուցում է ռազմական կայուն դաշտ և ունենում կանոնավոր բանակ, որը ճեղքում է թշնամու ուժերը և պաշտպանում Արցախի պատմական սահմանները։ Հայաստանը ձեռք է բերում աշխարհակաղակական նոր դեմք։ Հայաստանի նորագույն պատմության ընթացքում գերագույն հրամանատարներ են եղել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, իսկ 2008 թվականից երկրի զինված ուժերի գերագույն հրամանատարն է Սերժ Սարգսյանը, ով ընդունեց աշխարհի նոր մարտահրավերները։ Հայաստան, երկիր, որ աշխարհի օրեցօր փոխվող, ծառացող խնդիրների, ահագնացող պատերազմների պատկերում պահպանում է պապերից ժառանգած ռազմական ոգին ու հաղթողի բնավորությունը։ Karkarot yergin
Սպարապետի օրը հայ ժողովրդին ևս մեկ անգամ համախմբեց մեկ կարևոր գաղափարի շուրջը։ Այն է հայրենասիրություն։ Չմոռանալ հայոց պատմությունը, ոգեկոչել մեր սպարապետների հիշատակը, ովքեր իրենց արիությամբ ու տոկունությամբ միշտ կանգնած են եղել հայրենիքի կողքին։
Ռազմահայրենասիրական բնույթ ունեցող այս միջոցառումը մեծ խանդավառություն էր առաջացրել, իր շուրջը հավաքելով հազարավոր մարդկանց։ Եվ բնականաբար այս մեծածավալ միջոցառումը անհնար կլիներ պատշաճ մակարդակով անցկացնել առանց այն ընկերությունների ու անհատների աջակցության, ովքեր հավատացին նախաձեռնության արդիականությանը։ Սպարապետի օրը կայացավ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի կողմից դրամադրված դրամաշնորհի շնորհիվ, ինչպես նաև միջոցառումը կազմակերպելու գործում մեծ աջակցություն են ցուցաբերել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության պետական կոմիտեն, իր ուրույն մասնակցությունն է ցուցաբերել Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Այս մեծ տոնախմբությունը գրեթե անհնար կլիներ կազմակերպել առանց հյուրընկալ տանտերերի, Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետարանի, Սյունիքի զարգացման և ներդրման հիմնադրամի և Գորիս համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արուշ Արուշանյանի օժանդակության։ Սպարապետի օրվա կազմակերպիչ Շարմ Հոլդինգ։